Պատկերացնենք, եթե ենթադրենք նման իրավիճակը, ինչ որ հարբած մարդ ձեզ ուզում է խնդրի ինչ որ երգ կատարեք, բայց քանի որ հարբածը չի կարողանում երգի անունը ասի ու բացատրում է այդ երգը, փորձում է իր ձևով բացատրի, լինելու են բոլորը հենց ձեր երգերը, այսինքն գործը հեշտացրել ենք, պետք է կռահեք ուղղակի որ երգն է այդ մարդը խնդրում ձեր երգացանկից որ կատարեք։ Հիմա մենք այս բացատրելու հետ։ Հիմա հնչյունային մենք ունենք հատուկ հարբած մարդ նման դեպքեր, մենք իրենց զայնագրել ենք։ Եվ հիմա կհնչեն նրա խնդրանքները հերթով, տեսնենք կկարողանաք գուշակել, թե չէ։ Ահա, գուշակելու։ Գուշակելու, այո։ Հիմա ամեն ինչ պարզ կլինի, երբ որ առաջինը հնչեցնի մեր հնչյունային ռեժիսորը, լսենք։ Յա, Հաթա ջան, ես քո կյանքին մեր եմ ծավը տալ եմ, աղբեր ջան։ Միան, որ խնդրեմ աղբերս, քո են աշնիկը երկ է սավը Շաբադաբադա։ Այո։ Ես էլ սկիզնա, երեք բաժակներ ես, անցանք առաջ։ Թաթա ջան, ես քո սրտին ղուրբա աղբեր ջան։ Գիտես ամենաշատը քո որ երգն եմ սիրում։ Էն որ մասիվից պտի իշնես կենտրոն, բայց գազանանոցի տրասը պրոպկա է ու Մասիվից կենտրոն տանող մի հատ ուրիշ ճանապարհ է, էլի այդ թաղով ես իշնում ոնց որ կենտրոն, այդ թաղի մասին երգդ եմ սիրում, ցավը տալ եմ, աղբեր ջան։ Ես էլ քո ցավը տանեմ, աղբեր ջան, դու սարի թաղի երգն է։ Այո, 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 այս էլ է նորմալ կոնդիցիաներն են, անցանք երրորդին։ Բայց այս ուղիղ կապ չի, Թաթա ջան, սա ձայնագրություն է, չես կարա ասել Հովանես։ Ոչինչ, այդ ուղղված էլ բոլոր են տղերքին, ովքեր որ տենց կարա քեֆը լավ մոտենանից մի բան ասել։ Մյուսը։ Թաթա ջան, ծավը տան եմ, մի հատ երկ եմ ուզում երկես, բայց վախելում եմ, որ կմերժես, ծավը տան եմ։ Որնա։ Ուրախանում եմ, որ կասես չէ։ Իհարկե, բնականաբար։ Արագ անցնում ենք հաջորդին։ Թաթա ջան, աղբեր ջան, թագավոր ջան, այդ հրաշք երգ ունես, այն որ պտի գնայինք քաղաքից դուրս, քեֆանելու, աղջիկներով, բանով, այդ հետ ելի ծավը տան եմ։ Մարդը հարբած է, բայց լավ էլ նորմալ բացատրում է։ Շատ ավելի լավ է բացատրում, չէ՞։ Դել գնալիան Զանգեզուր ներմուն է։ Ահա, երկը ես էլ եի շատ սիրում, շատ։ Դեռ ունենք երկու հատ եւս երկ ունենք, հաջորդը։ Սիմոնյան ջան, ցավը տանեմ, մի հատ երկ ունես, այդ երկից համար ծբխվում եմ։ Գիտես որ, այն որ iPhone-ի մասին է, iPhone-ը վերնագիրը, որ ինչ-որ մի հատ աղջիկ պտի գա նստի iPhone-ի վրա, եթե չգա, մի խոսքով iPhone, տենց է կոչվում։ Որն է այդ ենք է։ iPhone բառը։ Ֆայտոն։ Այո։ iPhone-ը չնստես, այլ ժամանակակից տարբերակն է։ Եվ վերջին երգը լսենք։ Թաթա ջան, ցավը տան եմ, մի հատ դպրոցական երեխա ունեմ, դու էլ իրա մասին երգ ունես, աղբերս, ուզում եմ մի հատ դեպի երգես, գիտես որ նա այն, որ ասում ես 48։ 48։ Այս պետքա վերլուծել։ 16, 16, այո։ Браво. Երեք հատ է տեսնում, էլի։